Թեև կամավորականությունը մշտապես եղել եւ մնում է քաղաքացիական ակտիվության հիմնական տարրերից մեկը, սակայն մինչ օրս կամավորների աշխատանքի ընթացքում առաջացող հարաբերությունները Հայաստանի օրենսդրությամբ չէին կարգավորված, ինչն էլ խոչընդոտում էր մասնավորապես հասարակական կազմակերպությունների կողմից իրականացվող ծրագրերում օրինական հիմունքներով կամավորների ներգրավմանը։ Աշխարհի մասշտաբով կամավորական աշխատանքը համարվում է բավականին մեծ գործ, այսինքն ռեյտինգային նաև կարող է ասել, որև ցանկացած պաշտոնյա անձ արդասահմանում, եթե ժամանակին կամավորական աշխատանքով չի զբաղվել, ինքը դժվար թե այդ պաշտոնը զբաղեցնի, այսինքն կամավորականության մասին օրենքը եւ կամավորի դերը տվյալ հասարակության մեջ շատ է կարևորում աշխարհի պետություններում։ Տևական եւ բուռն քննարկումներից հետո ի վերջո հունվարի 15-ին Հայաստանում ընդունվեց ՀԿ-ների մասին նոր օրենքը, որով օրենսդրական կարգավորումներ են նախատեսվել հենց կամավորների համար։ Առաջարկվող փոփոխություններով ստեղծվել են ՀԿ-ների կամավորների օրինական աշխատանքի, ինչպես նաեւ նրանց եւ ՀԿ-ների շահառուների իրավունքների պաշտպանության նոր մեխանիզմներ։ Կամավորությունը դա ոչ միայն բարեգործություն է իր բնույթի մեջ, դա նաեւ կարևոր է աշխատանքի շուկայի առումով։ Երբ որ կամավորները ներգրավում են հասարակական կազմակերպություններում, սա շատ լավ հնարավորություն է իրենց համար հետագայում մուտք գործել աշխատանքի շուկա, ունենալով որոշակի հմտություններ եւ գիտելիքներ։ Նոր ընդունված օրենքով, եթե կամավորի աշխատանքի տևողությունը գերազանցում է շաբաթական 20 ժամը, ապա կազմակերպությունը կամավորների հետ կնքում է կամավոր աշխատանքի մասին պայմանագիր։ Այն համաձայնություն է կամավորի եւ կազմակերպության միջեւ, որի հիման վրա կամավորն իր կամքով, առանց վարձատրության եւ որոշակի ժամկետով իրականացնում է կամավոր աշխատանք, իսկ կազմակերպությունն ապահովում է կամավոր աշխատանքի իրականացման համար անհրաժեշտ, անվտանգ եւ առողջության համար անվնաս պայմաններ։ Այսինքն սա ավելի շատ ծախսերի փոխադրում է, քան վարձատրություն, քանի որ կամավոր աշխատանքը ինքնին ենթադրում է անվարձահատույց աշխատանք, այսինքն կամավորը նաև օրենքում այդ սահմանումն է տրված, որ իր ժամանակից անհատույց տրամադրում է որոշակի աշխատաժամանակ տվյալ կազմակերպության աշխատանքների իրականացմանը։ Այնտեղ տարբեր, ասենք, պարզաբանումներ է գնում, ասենք աշխատանքի տիպը, որակը եւ այլն, դա ամենը պետք է պարզաբանվի այդ պայմանագրի մեջ, եւ նաեւ այնտեղ որոշակի ծախսեր կան, որ ասենք, եթե կամավորը սեփական նախաձեռնությամբ, ասենք, իրեն անձնական ֆինանսներից է անում, պարտավոր է հասարակական կազմակերպությունը փոխադրել այդ ծախսերը։ Ինչ վերաբերվում է արդեն ծախսերի փոխհատուցմանը, դա միանշանակ կամավորը պետք է գիտակցի, որ իր կատարած աշխատանքը ոչ թե դրամական վճարման դիմաց է, այլ ինչ որ մի բան տալու, ինչ որ մի բան ստանալու։ ՀԿ-ների մասին օրենքում տեղ գտած փոփոխություններից մեկն էլ հասարակական կազմակերպություններին ձեռնարկատիրական գործունեությամբ զբաղվելու հնարավորության ընձեռումն է։ Մարինե Տերբինյան, Տիգրան Քասաբյան, Օրագիծ։